Տիկին Աճեմյան, ինչպես գիտեք, վարչապետը պարբերաբար իր Facebook-յան էջում թվեր է հրապարակում, սոցիալ-տնտեսական եւ ընդդիմադիր գործիչներն էլ հակադարձում են, ասում են, որ դա այն իրականությունն է, որը հրամցնում է, այսպես ասած, վարչապետը հանրությանը, սակայն մենք թե տնտեսական, թե սոցիալական հարցերով ունենք այլ պատկեր, որը ամեն կերպ փորձում են թաքցնել ժողովրդից։ Ինչ կասեք, ինչպիսի սոցիալ-տնտեսական պայմաններ մենք ունենք վերջին 1.5 տարվա ընթացքում եւ ունենք ձեռքբերումներ ձեր դիտարկմամբ եւ եթե ունենք բաստողներ, որոնք են դրանք եւ ուր ենք գնում այսպես, խնդրեմ։ Ես համոզված եմ, որ տնտեսությունը մանավանդ մեր տեսակերպներում քաղաքականությունը այնքան իրար հետ կապված է եւ առասարակ աշխարհում այսօր եւ բոլոր տեսակի տնտեսական ալյանսներից, պրոյեկտներից մենք քանի որ դուրս ենք, մենք պետք է կարողանանք այնպիսի ներդրումների դաշտ ստեղծել, որպեսզի մարդիկ գային ներդրումներ անեն։ Հիմա Նիկոլ Փաշինյանը աշխատում է դեղին մամուլի խմբագրի ոճով սենսացիա ները փնտրում, անթադ հրապարակում է այդ սենսացիաները, ինչպես ես քիչ առաջ ասացի, սուտը նրա համար ոչինչ է, ուտելու պես մի բան, մեկ բաժակ ջուր խմելու եւ որևէ մեկը, դուք ասում եք ընդդիմադիրները, բայց ես շատ տնտեսագետների եմ, լուրջ տնտեսագետների եմ լսում, որոնք փաստերով հիմնավորում են, որ ամեն ինչ սուտ է, որ բոլորովին էլ կյանքը այդպեսի դրախտային չի, որ մեր այս սոցիալական կյանքը տնտեսական դրիչկային աճ չի արձանագրում, հակառակը չի կարող այսպեսի ճնշումների, այսպիսի մթնոլորտի պայմաններում որևէ ներդրում լինել։ Եվ նաև ինքը շատ հաճախ ամբյոնից խոսում էր մեր պետական արտաքին պարտքի մասին, այսօր պարզվում մոտ 6%-ով այդ պարտքը իր ղեկավարության օրոքաճել է, այսինքն սրանք կոնկրետ փաստեր են եւ պիտի շատերը ոչ թե լսեն այս պարզապես սենսացիոն եւ պոպուլիստական հայտարարություններ, այլ նաեւ լսեն տնտեսագետներին, տնտեսագետների, ովքեր ընդհանրապես ուսակցություն չեն ներկայացնում, այսինքն շատ ռեալ օբյեկտիվ իրականությունն են ներկայացնում։ Եվ եթե դուք տեղյակ եք, երեք թե այս երկու օրվա ընթացքում միջազգային համբավ ունեցող տնտեսագետ Տարոն Աճեմոգլուն հայտարարություն արեց եւ այդ նաեւ դիմեց կարծես կոչով մեր իշխանություններին եւ օրինակներ բերեց, օրինակ Չինաստանի օրինակը, որ երբեւե կոռուպցիայի դեմ պայքարը չպիտի վերածել ընդդիմախոսների կամ քաղաքական ընդդիմախոսների դեմ մահակի, որովհետեւ այդպիսով երկիրը դառնում է տոտալիտար, երկիրը դառնում է բռնապետական եւ մենք հենց այդ ճանապարհով էլ գնում ենք, որովհետեւ Աճեմոգլուն հենց մեզ զուշացնում էր դրա մասին, իր մտահոգություններ հայտնում, դա էլ միջազգային համբավ ունեցող տնտեսագետ է, որը որևէ հիմնավորումով, ասենք, չունի որևէ պատճառ մեզ գովալու կամ չգովալու, այսինքն իր իսկ անձնական, ռեալ, կոնկրետ, օբյեկտիվ գնահատականն է տալիս եւ որևէ մեկին չլսել, ականջալուր չլինել, այլ միայն այդպիսի հայտարարություններ անել, ճնշել մարդկանց կարծիքը, տեսնում եք, որ նաեւ այն մարդիկ, ովքեր ընդդիմախոսներ են կամ որևէ փաստարկ են առաջ բերում, նրանք էլ են ճնշումների ենթարկվում։ Դրանում դառնում են իշխանության ընդդիմադիրները, էլի ես այդ մասով եմ ասում, ընդդիմադիրը։ Դե այդ հատվածը այսօր ընդդիմադիրների շատ մտահոգ մարդկանց, շատ բարձր ինտելեկտով մարդկանց հատված է, այսինքն նաև կան շատ մարդիկ, դուք ինքներդ էլ գիտեք, որոնք որևէ կուսակցություն նաև չեն ներկայացնում, եթե բանը գալիս է նրան, որ այ մենք նախկիններս, իբրև թե այ ես մշտապես ասել եմ, դեռ պարզ չի ով է նախկինը, նա ներկայացնում է նախկիններից նախկինը, այսինքն եթե մենք այսպես անվերջ հետ գնանք եւ նախկինով կամ անցյալով ապրենք, մեր երկիրը կգահավիժի, որը եւ տեղի ունենում է։ Ես երբեք վատատես չեմ եղել, բայց ես տեսնում եմ ռեալ, պրագմատիկ իրականությունը, որը կարծես մեզ տանում է մի փակ շրջան, այո, մենք այսօր գտնվում ենք մի փակ շրջանում, որի կենտրոնն Ռոբերտ Քոչարյանն է, միջալոց, որը ազատազրկված է, բայց այսօր կարծես այդ թեման յետին պլան է մղվում, չնայած որ Հրայր Թոմասյանի հանդ
հանդեպ ճնշումները կապված են հենց Ռոբերտ Քոչարյանի գործի հետ։ Սա չափազանց մեծ եւ դաժան դրվագ է մեր իրականության մեջ, չափազանց անարդար, որը կարծում եմ շուտապույտ լուծում պիտի գտնի։ Ո՞նք է լուծումներ, ասում եք փակ շրջանում են գտնվում, հետեւաբար լուծումը ո՞րը։ Գիտեք, փակ շրջան է, որովհետեւ չեն կարող ոչ մի բան ապացուցել, փաստացի մարտի 1-ի գործը փակուղի է մտել, իրենք արդեն հոկտեմբերի 27-ին են սկսել անդրադառնալ, այսինքն եւ ամենուր ինչ որ տեսարաններ նոր փնտրել, տեսարաններով մարդկանց կերակրել, սա այո փակուղի տանող ճանապարհ է, որովհետեւ այս հարցը լուծումը մեկն է, պետք է Ռոբերտ Քոչարյանը գտնվի ազատության մեջ, որովհետև եթե այո նույնիսկ դատավարությունը ընդանում է, իսկ բոլորն էլ հասկացան, որ այս դատավարության հիմքերն էլ շատ խարխուլ են, ապա նա կարող է լինել ազատության մեջ եւ դատա, բայց ինչից է վախենում իշխանությունը, ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանին որևէ կերպ չեն ուզում ազատության մեջ պահել, եւ սա նշանակում է, որ այո, այս բռնությունները շարունակվելու են, չգիտեմ միչեւ ու՞ր, չգիտեմ միչեւ երբ, բայց այն, որ մեր երկիրը եւ ժողովրդավարության առումով եւ բոլոր ինդեքսներով տնտեսական, սոցիալական, դատական համակարգի գահավիժում է, դա փաստ է։